նախ ասեմ, որ ոչ թե բողոքի, այլ հարցերի տեղատարափը բավականին նվազել է եւ մենք այս շաբաթ նկատում ենք, որ շատ ավելի հանգիստ եւ առանց խնդիրների է գործում ամեն ինչ, բայց նորից եմ կրկնում, ձեր ահազանգներն են մեզ համար շատ կարեւոր են վերհանելու առաջացած խնդիրները, դրանց արագ հրատապ լուծումներ տալու եւ առաջ գնալու։ Համակարգը պիտի ուրեմն ժամանակ տալ նաեւ, որպեսզի մարդիկ ընտելանան եւ սա շատ նորմալ գործընթաց է։ Տիկին Աբանեսյան, իսկ հաշվարկել եք ռիսկերը, որ հնարավոր է դեղերի արժեքը բարձրանա, ինչպես նաև շուկայում արդեն դեղատներից բացի անհատների միջոցով դեղերի վաճառք իրականացվի։ Բայց ինչու պիտի բարձրանա։ Ասեմ, որ էլեկտրոնային դեղատոմս դուրս գրելու համար դեղատունը որևէ ծախս չի իրականացնում, այլ հակառակը այն 8 դրամը միջինում, որ ծախսվում էր թուղթը տպելու վրա, այսօր այդ 8 դրամն էլ չի ծախսվում, այսինքն մենք ունենք ծախսերի կրճատում եւ ոչ թե ավելացում։ Իսկ շուկայում դեղերի հայտնվելը ինչպես եք բացատրում, հնարավոր է։ Բայց ինչու պիտի հայտնվեն, ինչ կապ ունի էլեկտրոնային դեղատոմսը դրա հետ։ Տեսեք, եթե պացիենտը ունի կարիք, դիմում է բժշկի, ստանում է խորհրդատվություն, ցուցում եւ դեղատոմս գնում է իր դեղը, գնում է, ինչու՞ն է խնդիրը։ Ինչպես բոլոր երկրները, ռիսկեր չեք տեսնում։ Դեղատոմսը ծանոթով պիտի վերցնեն արդեն, որովհետեւ նման հա ահազանգեր էլ կան։ Ինչ ծանոթով։ Ասենք օրինակ գնանք դեղատան աշխատողը ծանոթելնի, դեղը դուրս գրի տա։ Դա իրավախախտում է, ինչպես ասեք, որ կարող եմ ես ծանոթով խնդրել մեր հարևանին, որպիսի ինձ, չգիտեմ, սրտի վիրահատություն անի, որովհետև դա ավելի արագ հրատապ կլինի, չէ, չէ, մենք վիրահատության համար դիմում ենք բժիշկի, նույն ձևով էլ, դե դուք էլ եք ծանրահեղացնում, ես էլ ձեզ մյուս օրինակն եմ բերում։ Եթե մենք ունենք հիվանդություն, որի համար անհրաժեշտ է մեր խմբի դեղորայք, որը որ այս պահին ներառված է, ապա անհրաժեշտ է բժշկի խորհրդատվություն։ Եվ այդ նույն բժիշկը, այսօր մենք նաև հեշտացրել ենք հասանելիությունը, այսինքն անգամ համակարգ չի առկայություն պետք չէ, այլ հեռախոսի հավելվածի միջոցով կարող է դուրս գրել դեղատոմսը։ Իսկ նախարար, իսկ ցանկը կա, որոնք են դեղատոմսով, որոնք ոչ։ Իհարկե, միանշանակ հրապարակված է ցանկը, մեր կայքում կարող եք տեսնել։ Նկատի ունեմ շատ անհրաժեշտ եւ հաճախ օգտագործվող դեղեր են։ Իհարկե, դրանք հաճախ օգտագործվում են, որտեղ օրինակ հակաբիոտիկներ։ Բայց բոլոր այն տարբերակները ոչ չեն մտնում։ Խմբերը եւ ուրեմն ընդհանուր առմամբ ցանկը հրապարակված է։ Իսկ հակահամաճարակային իրավիճակը երբ այս պահին բավական մեղմացել է իրավիճակը ՍՇՎ-ներով, մենք տեսնում ենք թե հիվանդացության եւ թե հոսպիտալացման նվազում, եւ ես երեկել ազգային ժողովում նշեցի, որ ընդհանուր առմամբ սեզոնային գրիպի վիրուսային, այսպես ծանր տարբերակների դեմ խորհուրդ եմ տալիս, որպեսզի աշնանը պատվաստվենք, որ ծանր հետևանքով հոսպիտալացումներ չունենանք։ Ինչ որոշակի լարվածություն ձեր եւ ՀՊԱ-ականների միջև երեք հարց ու պատասխանին որոշակի դրվագներ առաջացան։ Ես չնկատեցի նման բան, շատ ուրախ եմ, որ մեր գործընկերները բարձրացնում են հարցերը եւ իհարկե մենք բոլորս միասին պետք է հնարինս շատ վերհանենք խնդիրները եւ քայլեր անենք լուծման։ Ելեմ, որ ձեզ նույնիսկ ՀՊԱ-ական լինելը չփրկեց։ Ինչի՞ պիտի փրկեմ։ Չգիտեմ, դուք ասեք։ Փրկման կարիք չունեմ։ Իսկ ինչպես եք վերաբերում Տավուշի գյուղերի հանձնելուն։ Երեկ կարծեմ վարչապետը մարա գրկիտ այս հարցերին անդրադարձավ եւ հարցնել չի հնչում այնպես, ինչին որ վերաբերելի խոսեց վարչապետը, ավելացնելու կամ մեկնաբանելու բան չունեմ։ Չէ, դուք քաղաքական թիմի անդամ եք այնուամենայնիվ, եւ հիմա ըստ էության միակողմանի զիջումների մասին է անդրադարձ գնում։ Ես ձեր գնահատականի հետ համաձայն չեմ եւ նորից եմ կրկնում, վարչապետը ներկայացրեց ընթացող գործընթացը, բանակցությունների գործընթացը եւ այն բոլոր ջանքերը, որոնք որ կառավարությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի անվտանգությունը վերականգնելու առումով։ Եթե Նիկոլ Փաշինյանը լրիվ հակառակը ներկայացներ, ասել որ մենք ոչ թե պետք է Տավուշի մարզից որոշ գյուղեր տանք, այլ պետք է մի բան էլ առաջ գնանք ընդհանուր միջև Բաքու։ Օրինակ դուք էլի դա ձեզ համար ընդունելի կլիներ։ Ես ուղղակի հարցը անկորեկտ եմ համարում։ Ինչու անկորեկտ։ Հիմա ես ներկայացնում եմ։ Ասեք լավ։ Ես քաղաքական թիմի ներկայացուցիչ եմ։ Ես միացել եմ այս քաղաքական թիմին եւ մինչեւ քաղաքական թիմի անդամ դառնալն էլ եղել եմ մշտապես 2003 թվականից ընդդիմադիր հայացքների տեր անց եւ ճանապարհ եմ անցել, այսօր էլ կիսում եմ ին քաղաքական թիմի
հայացքները, մոտեցումները եւ որոշումները։ Շատ լավ, հետեւաբար մի հարց եկի նախար։ Երբ որ դուք անդամակցում եք այս քաղաքական թիմին, այս գործակցանը, դուք այն ժամանակ պատկերացում ունեք, որ սա մի քաղաքական թիմ է, որը Արցախից բացի նաեւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մեջ գտնող որոշ տարածքներ, օրինակ Ոսկե Ղարաբաղանի ստ Տիգրան Աշենը չի համարում մերը եւ ինչ որ մի բայ, օրինակ 2024 թվականին դա պետք է խոսի վերադարձնելու Ադրբեջանին հանձնելու, տրամադրելու, նվիրելու, չգիտեմ, վերադարձնելու մասին։ Ես հասկացա, որ դուք երեկվա վարչապետի ժամից ավել տեղած բացատրություններ չեք լսել։ Ես լսել եմ, շատ լավ, մանրամասն լսել եմ, ուղղակի ինձ մոտ տպավորություն է, որ ձեր ասած վարչապետը ինչ որ ասում է, քաղաքական թիմը աներկբա եւ անվերապահ ընդունում է ճշմարտություն եւ կրկնում է։ Ուզում եմ հասկանալ, ձեր մոտ բոլորը նույն մոտեցում են ունեցել ի սկզբանե, ասենք 2005 թվականից նույն մոտեցումն եք ունեցել, որ Արցախը Ադրբեջանի մաս է, տարածքային ամբողջականությունը պետք է ճանաչել Ադրբեջանի Արցախ, ներառել Արցախը, որ ոսկե պարը մերը չէ, Բաղանիստը մերը չէ։ Ես նորից կկննեմ, որ դուք երեկվա ելույթը չեք լսել, եթե լսած լինեիք, նման հարց չեք տա։ Իսկ դուք Փաշինյանի նախկին ունեցած ընդդիմադիր եղած ժամանակ բա ելույթները լսել եք, օրինակ Արցախի մասով որ ասում է, Հայաստանի սուվերենության մասով ասում, փող դիչումներին դեմ գնալու մասով ասում, այսինքն արմատապես հակառակ բան է, դուք լսում եք։ Շատերը լսել են, այսօր էլ լսում են։ Հակասություն չեք տեսնում։ Ես նորից եմ կրկնում, եթե երեկվա ասացները լսեք վարչապետին, նման հարց չեք տա։